Այսօր մեր հաղորդման հյուրն է լինելու լրագրող, վերլուծաբան, ուսումնասիրող Թաթուլ Հակոբյանը։ Շնորհակալ եմ պարոն Հակոբյան համաձայնելու համար։ Մենք գտնվում ենք գնացքի այն ճանապարհի այն հատվածում, որը գնում է դեպի Նախիջևան։ Եվ ուզում եմ պարոն Հակոբյանին առաջին հարցը տալ, որ ուսումնասիրել է այս խնդիրները, սահմանային խնդիրները, որ օրինակ ես աբխազական երկաթուղով երեխա ժամանակ Մոսկվա գնացել եմ գնացքով, բայց այս մեկով երբևէ որևէ տեղ չեմ ճամփորդել, որովհետև երեխա եմ եղել, երբ որ փակվել է։ Օրինակ դու երբևէ ճամփորդած ես այս երկաթուղով, այս երկաթ գծով։ Ես էլ եմ երեխա ժամանակ այս երկաթ բանով գնացել, 86 թվի սեպտեմբերն էր, ղափանում են ժամանակ, ղափան էինք ասում, կապանում, երկար տարածության վազքի մրցաշար էր։ Շատ լավ հիշում եմ, նոյեմբերյանից նստեցինք, 3 հոգով էինք նստեցինք Թիֆլիս-Երևան գնացքը, ասանք Երևան, այդ օրը ման եկանք Երևանում, 10-քանի տարեկան էի, 15 երևի, և երեկոյան էլ նստեցինք Կապան, Երևան-Կապան գնացքը, և ես առաջին անգամ տեսա այդ ժամանակ, հիշողությանս մեջ մնաց Արաքսը, որտեղ Արաքսը երբեք մոտիկից չէի տեսել, կարդացել էի, լավ էի սովորում գնացքի պատուանից, որովհետև քիչ հետո է այն կողմի վրան արդեն Արաքսն ա սկսում, դա այստեղից մի քիչ հեռու արդեն Հայաստան, ուրեմն Թուրքիա եւ Նախիջևան, այդ փոքր սահմանն ա, եւ հիշողությանս մեջ այդ Արաքսի, այդ ջրերի, այդ հոսքն ա, այդ բանն ա, եւ նաեւ հիշողությանս մեջ ռուս սահմանապահներն էին, որտեղ Պագրանիչնի փակ գոտի էր համարում, մտնում էին, բոլորի ստուգում էին, ու շատ լավ հիշողությանս մեջ մնացել է այդ ամեն ինչը, եւ ընդհանրապես Կապանը շատ սիրուն ձևով ա մնացել, որտեղ ճիշտ է, ես Երևանը տեսել էի գյուղի երեխա բան, բայց Կապանին վրա շատ լավ տպավորություն թողեց, շատ այսպես հակու կապո բաններ, շատ տպավորիչ քաղաք, զարգացած քաղաք էր, դա է այնպես, որ անցել եմ։ Հետո դրանից հետո ես անցա այս երկաթուղով, ավելի երկար ճանապարհ գնացի, ես տարիքով մեծ եմ, ինձ շատ երիտասարդ տարիք են տալիս, բայց ես ծառայել եմ խորհրդային բանակում, վերջի պրիզիվն եմ եղել խորհրդային բանակի, եւ ծառայել Բաքվում, և այս գնացքով Երևանից գնացել եմ Բաքու 90 թվականին, հիշում եմ, գնում էինք ֆուտբոլի մրցումների և Պատորիա, և այն ժամանակ արդեն աբխազական այդ բանն էր սկսում, այդ հակամարտությունը, և մի քանի ժամ գնացք ուղղակի կանգնեցրեցին, այնպես որ հիշողություններ շատ կան, բայց իմ համար այստեղ նաև պատմական հիշողություն կա, երկու պատմական հիշողություն կա, մեկը ոչ վաղանցյալի պատմություն ա, մյուսը շատ ավելի ցավալի, բայց մի 100 տարվա պատմություն, ուրեմն 92 թվականին Թուրքիան ու Ադրբեջանը, Նախիջևան այդ հատվածում, Նախիջևան Թուրքիա այդ փոքր այդ կտորը, որ իրանց այդ հատվածում բացեցին, ինչպես թուրքերն են ասում, հույսի կամուրջը, իրանց կամուրջը, որ իր այդ կապվեցին, և դեմիրել է այն ժամանակ, եկավ և այդ կամուրջի բացմանը, և իրեն հետ հանդիպողը Հեյդար Ալիևն էր, որը դեռևս Բաքու չէր գնացել, այլ ղեկավարում էր Նախիջևանը, Նախիջևանն էր ղեկավարում, դա է մնացել, իմ գրքերում այդ մասին ես գրել եմ, բայց ավելի կարևոր մի բան կա, 19 թվականին, երբ որ բրիտանացիները ուղակի զինական ուժով մտան և ուրեմն Նախիջևանը վերցրեցին և միացրեցին Հայաստանի առաջին հանրապետությանը, այս գնացքով, հիմա կարող այս ռելսերը փոխվել ա, բայց ճիշտ այս գնացքն է եղել, ճիշտ այս տարածքով, այս երկաթգիծը, վստահ եմ, որ փոխվել ա, որովհետև 19 թվականին դժվար թե էլի այս բետոնապահ, հավարաբար փայտով ա եղել, բայց այս ա եղել գիծը, այս գծով վարչապետ Խատիսյանը, ուրեմն նահանգապետ Գևորգ Վարշամյանի և դրոյի հետ այս երկաթգծով հասել ա մինչև Նախիջևան, ուրեմն այնտեղ հանդիպում ա ունեցել տեղի ժողովրդի հետ, և նաև հասել ա մինչև Ջուլֆա, և Ջուլֆայից հերագիր ա հղել պարսկական իշխանություններին, և հերագիր ա ստացել այն մասին, որ ողջունում ենք, որ Հայաստանն ու Իրանը սահման ունեն և բարեկամական պետություններ են, ողջունել ենք, հա, բայց այս պատմության ողբերգությունը ինչն ա, մենք ընդամենը 2 ամիս կարողացանք Նախիջևանը պահել, հետո իհարկե հնարեցինք շատ այլ բաներ, որ ռուսներն ու թուրքերը մեզանից խլեցին բան, մեզանից չեն խլել,
Մենք կորցրեցինք, երկու ամիս կարողացանք ընդամենը պահել, ճիշտ է նաև, որ 21-ին ռուս-թուրքական այդ հայտի համաձայնագրով իրար մեջ կիսեցին, բայց երբ որ մենք կորցրել, այդ կիսելը իրանց մեջ տեղի ունեցավ 21-թվական, երբ արդեն 1.5 տարի առաջ մենք բան էինք արել, արդեն մենք, մերը չէր Նախիջևանը, այսինքն մենք ուժով չկարողացանք ցավով պահել, եւ ինչու չկարողացանք պահել, որտեղ հայ չէր մնացել. Դատարկվել էր։ Հա, բավականին դատարկվել էր։ Հետո ավելի դատարկվեց, երբ որ կորցրեցինք 19 թվականի դեկտեմբերի վերջին տեղի ունեցավ հայտնի Ագուլիսի ջարդը, որի մասին ադրբեջանցի Ակրամ Այլիսին գրել է իր քարե երազները։ Այսինքն կապերը շատ-շատ է։ Հիմա պարոն Հակոբյան, դա պատմությունն է, բնականաբար պատմությունից չեն կարող խուսափել, պետք է դասեր ծաղենք։ Հիմա այս երկաթգիծը երբևէ կբացվի թե ոչ, եւ մեզ պետքա որ բացվի, որովհետև սա այսօր հիմնական քննարկվող հարցերից է։ Ապա շրջափակում որ ասում ենք, այս երկաթգծի բացվելու մասին է խոսքը գնում։ Իհարկե։ Իջևան եկող երկաթգծի մասին է խոսքը գնում։ Մեղրից Նախիջևան կապող, հա, այդ երկաթգծը։ Դե նախ հաշվի առնենք, որ այս երկաթգծը նորմալ Երևանից հասնում է մինչև մեր սահմանային կետ։ Դե հիմա սա գործող է, սա գործող է, սա գործող է, հա։ Դրանից հետո բանն է գալիս, դրանից հետո գալիս է ուրեմն Նախիջևանի տարածք, Նախիջևանից մինչև ամբողջ բանի երկայնքով, Արաքս գետի երկայնքով էլի գործող է, որտեղ Ադրբեջանը օգտագործում է այդ երկաթուղին, ուրեմն մենք ուրեմն թալանել ենք, եւ դրա մասին ես, հա, դուք եմ հաղորդում եք, դուք հա, ես երբ որ գրեցի այդ մասին, դուք էիք բանին այս ժամանակ, ով է հաղորդում տվեցի գլխավոր դատախազն, այս ժամանակ գլխավոր դատախազնով էր, բայց Կոստանյան, Կոստանյանն էր, երևի, հա, այդ քրեական գործ, քրեական գործ հարուցեցին այդ երկաթուղին, մենք հանեցինք, ծախեցինք, չգիտեմ ով արեց, ինչ արեց, հիմա անուններ չեմ էլ ուզում տան, թող իրանք իրավապահ մարմինները թող այդ անեն, եւ միջև հորադիս չկա երկաթգուտ։ Այսինքն հանել ծախել։ Հանել ծախել են, չգիտեմ ինչ են, ով գիտի, չեմ կարող ասել, բայց հորադիսից հետո կա։ Հիմա եթե սա վերականգնվի, նշանակում է այդ գիծը պետք է վերականգնել, բայց դա կարծում եմ չի կարող լինել առանց ռուսների, այսպես ասեմ, ագրեսիվ միջամտությամբ։ Այս ճանապարհի բացվելը մեզ է շատ պետք, թե Ադրբեջանին, թե Ռուսաստանին, որտեղ ասում են մեզ պետք չի, սա Ռուսաստանին է պետք։ Դանակը հաց կիսելու համար է, կարող ենք մենք միասին դնել հաց կտրել, ուտել, պանիր հաց ու պանիր ուտել, հաց կիսել, պանիր կիսել, այդ դեպքում դանակը լավ բան է, չէ՞, բայց եթե դանակը վերցնենք, իրար փոր թափենք, դա արդեն վատ բան է, նույնն էլ սահմանն է, նույնն էլ ճանապարհներն է, սահմանը եւ լավ բանի համար է, եւ վատ բանի համար է, եթե դու սահմանով բան ես բերում, ասենք կոմպյուտեր ես բերում, համակարգիչ ես բերում, որ երկիրը զարգացնես, շատ լավ բան է, բաց սահմաններով բերում ես, բայց եթե բերում ես ասենք հերոին, շատ վատ բան է, եթե գնացքի ճանապարհը լավ ես օգտագործում քո համար, լավ է, եթե վատ ես օգտագործում, այսինքն չի կարելի հարցը այդպես դնել, ի՞նչ է նշանակում լավ, բայց ճշնամությունը, մենք նայեք, միշտ ճշնամությունը մի ուրիշ բան ասեմ, նայեք, հիմա եթե այդպես է, որ փակ սահմանները լավ բան է, դե եկեք Իրանի սահմանն էլ փակենք, ասում են վտանգներ կա, բան կա, ու ասում են պատրաստ չեք, բայց երբ եք պատրաստ լինելու, որ այս ձևով գնա, ընդհանրապես մենք պատրաստ չենք լինելու, ես կարծում եմ, որ չպետք է վախենալ բաց սահմաններից, այսօր աշխարհը բաց սահմաններով է առաջնորդվում, ճիշտ է, հիմա ներքաղաքական բանի մեջ շատ է դա օգտագործվելու, որ չի կարելի սահմաններ բացել, ավելին ասեմ, հիմա այս հաղորդումից հետո բաներ կգա, որ բան է կանում, քարոշչություն է իրականացնում, նիկոլական է, եւ այլն, բայց դա այս բացարձակապես չի հետաքրում, ինձ հետաքրում է միայն եւ միայն Հայաստանի Հանրապետության ապագան, այնակ մեր տնտեսությունը, մեր օրենսդրությունը չպետք է պատրաստ լինի սահմանների բացմանը, ես միշտ ասում եմ, որ մենք անպատրաստ ենք, ասենք 2008 թվականին հայ-թուրքական պրոտոկոլներից հետո ոչ մի բան չի արվել սահմանները բացելու օրենսդրություն ունենալ, համաձայն ես որպես իրավաբան այդ մասով կարող եմ ասել, բայց դուք որպես սահմանային խնդիրներ ուսումնասիրող մարդ, դուք արդեն ձեր մասով եք, դե իհարկե պետք է երկիրը բան անել, պահել, այսինքն ստեղծել մի միջավայր, օրինակ օրենսդրական, որ հիմա մենք որտեղ ենք, մենք Արարատյան դաշտավայրում ենք, թուրքերը չգան առնեն, ասենք այս հողերը, հա, այս տան հողերը չառնեն, առաջինը դա, դու կարող ես այդ բազան ստեղծել, ինչպես արեցին օրինակ Բաթումի դեպքում, հա, դու այնպես անել, որ այստեղի ծիրան ծախողը կարողանա իր ծիրանը վաճառել, եւ ոչ թե Թուրքիա էս ներկրի մեր լոլիկ աճեցնողները, որպեսզի թուրքական լոլիկ, դա ուրիշ բան է, այսինքն մեր խնդիրը պետության ներսում է, նաեւ իմ կարծիքով
Պետության մեզ տնային աշխատանքը լավ անենք։ Հա, մենք տնային աշխատանքը ոչինչ չեն կարել ու ասում ենք սահմանները չպիտի բացվեն։ Եվ ընդհանրապես ես համարում եմ, որ մենք պետք է հրաշալի կլներ, եթե մենք 91 թվականին անկախությունը ձեռք բերենք լրիվ բաց սահմաններով, բայց չստացվեց։ Ու հիմա որ ասում են չպիտի բացվի սահմանները, եւ ասում են նախկին իշխանությունների ներկայացուցիչները, որոնք զգացել են փակ սահմանները, թե ինչպես են ճնշում տնտեսությունը, եւ դա հասկանում են, դա լրիվ պոպուլիզմ է, լրիվ բան է, քարոշչություն է, որը իրականության հետ որևէ կապ չունի իհարկե։ Եվ քանի տարի մենք պետք է ապրենք փակ սահմաններով։ 30 ապրել ենք, 300 տարի։ Մենք Հոսկանյանը, նախկին արգոզնախար Հոսկանյանը, ես հիշում եմ, որ ասել էր 100 տարի էլ այսպես կզարգանանք սահմանը։ Ես ավելին ասեմ ձեզ, ինչեր։ Իրենք մի հատ բան էին պատվիրել, մի հատ ֆրանսիական շատ նշանավոր ընկերության պատվեր էին տվել, որ եթե Հայաստանի սահմանները բաց լինեն, եւ եթե բոլոր երկբաները, երկաթուղիները, գազատարները, խողովակաշարերը անցնեն Հայաստանի տարածքով, մենք ինչ օգուտ կունենանք։ Եվ ես այդ ասուլիսում ես ներկա եմ պարոն Հոսկանյանի, ես լրագրող եւ լուսաբանում էի, ինքն ասում էր ընդամենը 70 միլիոն դոլար հավելյալ եկամուտ կգա, բայց կարևորը 70 միլիոնը չէ, որը փոքր գումար, կարևորն այն է, որ դու նաև քո անվտանգային ռիսկերն ես նվազեցնում։ Մի բան է, երբ որ դու ունես հարևան, ատամ կրճտացնող հարևաններ, մի բան է, երբ որ ունես բաց սահմաններ։ Այս ամեն ինչի սրա մասին հեշտ չի խոսել, սա պոպուլյար թեմա չի, քաղաքական գործիչները չեն ուզում խոսել, որտեվ մտածում են, եթե խոսեն, ռեյտինգը կընկնի, որտեվ ավելի լավ է խոսել, կանգնեմ Մասիսի վրա, թքեմ թուրքի ճակատին, այդ բանը շատ ավելի ձայներ կարաբել, կամ գնանք բանում Բաքվում թեյ խմենք։ Բայց հնարավոր է Մասիսի վրա կանգնել եւ թքել, դա դե բանա էլի, գիտեք ինչ կա, մենք սիրում ենք էլի բան անել, չկռվել, պարտվել ու պարտությունից հետո մեծ-մեծ խոսել Քուրարաքսյան միջագի հետ, Բաքվում թեյ խմել եւ այլն եւ այլն։ Ես իրերին նայում եմ անկեղծ ասած որպես Հայաստանի Հանրապետության պարզ բնակիչ, եւ ես վստահ եմ, որ այո, պետք է բաց լինեն սահմանները, ովքեր էլ որ լինեն։ Հիմա նայեք, նայում ենք քարտեզին, էլի դաժան բան է, որ մի կողմից Թուրքիան է, մի կողմից Ադրբեջան, այդ սարսափելի բան է, այդ անեց կա, այդ պատմական անեց կա, բայց դա չի փոխվելու, իրանք չեն գնալու, մենք չենք գնալու, մենք չենք գնալու, ի՞նչ պետքա մի բան անել, չէ՞, ես իմաստով, բայց ես նաև չեմ ասում, որ դա պետքա լինի բան մեր ազգային շահերի եւ ազգային երազանքների հաշվի, որ ասում են արժանապատիվ ձևով, դա օրինակ դրատագոնց պետքա պատերազմը հաղթեինք եւ արժանապատիվ խաղություն, դե մենք ունենք պարտվել ենք, ո՞նց ենք արժանապատիվ ձևով բան անել։ Հիմա մեր արժանապատվությունը պետք է մենք վերականգնենք, մեր տնտեսությունը վերականգնելով, մեր բանակը վերականգնելով։ Հիմա գիտեք ինչ կա, շատերն են խոսում, հատկապես երբ որ հիմա ադրբեջանցիները այս ներխուժումներն են անում, հա, մեր սահմանների երկայնքով, հիմա այդ ուղղությամբ վրա ենք, չէ՞, ասենք դեպի Սիսիան այդ բանի ուղությամբ, ասում են, արա դրեք բան արեք, դրեք խփեք։ Ինչով խփենք։ Ես օրինակ ասում եմ, պետքա բանակցություններով միջազգային ճնշումով դուրս անել եւ փորձել միջազգային ճնշում գործադրել իրանց։ Նաեւ կարելի խփելը կա ու կա, ամենավերջի բանն է, քայլն է։ Չէ, բացի այդ, խփելուց բացի պետք է իմանաս, եթե դու խփես, ինչ հարված կստանաս։ Կարաս մարսես, թե չէ։ Եթե կարանք մարսենք, երևի պիտի խփեն։ Բայց եթե դրան պատրաստ չես, եթե ուրեմն ներխուժող ադրբեջանական բանակին դիմավորում են մեր հովիվները, ինչի մասին է խոսքը։ Հովիվները խփեն։ Հա, ինչի մասին է խոսքը։ Չի կարելի բան լինել, էլի։ Չի կարելի պետությունը դնել այդ մտածողության մակարդակի վրա, էլի, որ խփենք։ Մի քիչ էլ գնացեք ունտեղ միտեղ կանգնեք, էլի, որտեղ ստեղ մի հատ բան եմ ուզում ցույց տամ։ Ուրեմն խորհրդային տարիներին մեր ճանապարհը Սյունիքի հետ հիմնականում էլի անցնում էր Նախիջևանով։ Ավելին ասեմ, Խաչիկ գյուղ գնալու համար էլի Երևանից որ գալիս էին, ուրեմն մտնում էին Նախիջևան, այդտեղ տակից մտնում էին, որովհետև աշխարհագրությունն էր դա թույլ տալիս։ Այսինքն մարդիկ իմանան, որ այս ճանապարհը չի եղել։ Այս ճանապարհը չի եղել, այս ճանապարհը կառուցվել է հետագայում, բայց այս ճանապարհը այսօր ունի չափազանց կարևոր նշանակություն։ Ես ինչու եմ անընդհատ խոսում այս անկլավները չտալու թեմայի մասին, որովհետև սա հող չի էլի մենակ, սա հող չի միայն, գիտեք ինչ կա, ասենք այն սարիծերի մի քառակուսի մետր հողը ուրիշ արժեք ունի,
ես հողը ուրի շարժեք ունի, ես ճանապարը այն հողից, ու երկուսն էլ հայկական հող են, չէ, բայց այն մեի է սա ունի 1 միլիոն անգամ ավելի նշանակություն, քան այն հողը, որովհետև սա կապում է մեզ Սյունիքի հետ, սա մեզ կապում է Սյունիքի հետ, Իրանի հետ, Արցախի հետ, Իրանի իսլամական հանրապետության հետ, դրա համար երբ որ միշտ խոսում են, ասում են սովետական միության դե քարտեզներով բանով, չի կարելի այդպես մոտենալ, եւ ստեղծվել են, եւ ընդհանրապես սահմանազատումն ու սահմանագծումը դա ոչ միայն սահմաններ գծել է, դա ժողովրդագրություն է, դա գյուղատնտեսություն է, դա աշխարհագրություն է, այսինքն իմ խորին համոզմամբ պետք է փորձել ոչ թե վերականգնել խորհրդային միության սահմանները, այլ տրամաբանություն դնել, սահմանների մեջ տրամաբանություն դնել։ Այսինքն մեզ ձեռնտու չի որևէ ձևով խորհրդային միության սահմանները վերականգնել, այսինքն այն խորհրդային միության Հայաստանի, այն որ այն ինչ քարտեզների մասին խոսվում է, որ այս քարտեզներով եկեք նայենք, տեսնենք որ ումնա, եթե դա լինի, այս ճանապարհը մերն է լինելու թե ոչ։ Նայեք, դա ոչ միայն մեզ ձեռնտու չի, դա մեզ ձեռնտու չի մի քանի պատճառներով, առաջին, մենք կորցնելու ենք մեր կապը, ավելի շատ ոչ թե կորցնելու ենք, այլ այս տարածքում ինչ որտեղ նորից մենք տեսնելու ենք ադրբեջանական դրոշ, ցուցանակ ու գլուխներս կախ անցնելու ենք այդ ցուցանակի տակով, ինչպես հիմա Գորիս բան ճանապարհի հատվածում, եւ անկեղծ եմ ասում, ես չեմ ուզում որևէ բան քաղաքական ասնել, բայց ես համոզված եմ եւ մտածում եմ, որ բոլոր իմ քայլականներին պետք է ստիպել տանել Գորիս կապան ճանապարհով թողածնեն այդ ադրբեջանի այդ դրոշների տակով, այդ ցուցանակի տակով, այդ ցուցանակի տակով, որպեսզի հասկանան, թե ինչի մասին է խոսքը։ Լավ, այնտեղ տեղ ունեն իրանք գալու, սա անկլավա, այդտեղ որդուց են, որտեղից են գալի, էլի ես են գալու են, պետք է մեր հողով գան, չէ՞։ Հա, հողով պետք է գան, բայց եթե մենք համաձայնվենք այս տարբերակին, մեզ համար լուծում գտած կա, էլի մեզ առաջարկելու են, ասելու են դուք օգտագործեք ուրեմն վեդիով մտնող ճանապարհը, որը անցնում եւ հանում է այն վերևը սարի վրա, արդեն զանգակատան մոտ դուս է գալի, չէ՞, այսինքն այլ ընտրանք կա, բայց այդ ձևով չպետք է նայել, պետք է ամեն ինչ անել, որպեսզի անկլավների փոխանակման թեման չմտնի օրակարգ, կամ եթե մտնում է օրակարգ, այսինքն ինչ եմ ուզում ասել, եթե մենք շատ թույլ ենք եւ իրոք շատ թույլ ենք, մենք պարտվել ենք պատերազմում, մենք ունենք պարտված իշխանություն, եւ մեր պարտված իշխանությունները չեն կարողանում ուղակի Հայաստանի շահը պատշաճ ձևով պաշտպանել, պետք է ուղակի ժամանակ ձգել, եթե նույնիսկ ասում ենք այո, հա, չենք դնում վերջնարդյունք, որ ահա պիտի գանք սրան, այո, բանակցենք, բայց անպայման այդ բանակցությունների վերջնարդյունքը պետք է բաց լինի։ Դե տեսեք, ասում են, որ տեսեք, հայ-վրացական սահմանում են ունենք օրինակ խնդիրներ երկար տարիների, եւ կա այդ հանձնաժողովը, բայց այդպես էլ այդ հանձնաժողովը վերջնարդյունք չի ունեցել, այդ տարիներով քննարկում են, թող քննարկեն, ինչ կա դրա մեջ։ Հիմա այդ հանձնաժողովը ստեղծենք, թող քննարկեն տարիներով, այդպես կլինի, թե Ադրբեջան ամեն անգամ մի տեղից զորքով կմտնի, կասի, դե հիմա այս թուղթն է ստորագրեք, հետո այս միշտ ստորագրեք, հիմա ես արեք, այսինքն հիմա մենք ստորագրել ենք, հիմա այս իշխանություններն ինչ են ասում, ասում են 100%-ով հայամետ թուղթ ենք, չէ՞, բերել, ասում 100%-ով մեր շահից աբխում, նախ աբսուրդն ի՞նչն է, համաշխարհային պատմությունը չգիտի մի դեպք, երբ որ կապիտուլացված երկիրը ստանում է 100%-ով իր օկտին թուղթ, այդ բան չի կարա լինի, նույնիսկ հաղթողները չեն ստանում, նույնիսկ հաղթողները 100% չեն ստանում, նույնիսկ կապիտուլացիայի ենթարկածները չեն ստանում, ուր մնաց, թե կապիտուլացվածը լինի, չի լինի, բայց ոնց կարելի ասել, 100%-ով մի շարի ցաբախում, բայց ինչն է այստեղ ավելի եական, նոյեմբեր 9-10-ի այդ հայտարարության կետերը, քանի որ չեն իրականացել, հիմա ի՞նչ գարանտիա ունենք, որ կիրականանան, այսինքն ես ամբիոնից հենց դրա մասին խոսեցի, որ ռազմագերիներին պետքա տային, չեն տվել, այլ անձանց էլի, բացի ռազմագերիները, պետքա փոխանակեին, չեն փոխանակել, ապա շրջափակումը պետքա սկսեին, ասել որ եկեք ապա շրջափակման process սկսենք, եւ ոչ թե առանձին միջանց կուզել, չեն արել, ու մենք այս թղթի մեջ հողում ենք արում նոյեմբերի 10-ի փաստաթղթը, այսինքն սա շարունակում է նրան, այսինքն դա նշանակում է, որ մի փաստաթուղթը չիրացված, այս իշխանությունը գնում է մյուս փաստաթղթի ստորագրման գործ։ Եվ ուրիշ բան կա, Ադրբեջանը մեզ անդադար հյուծում է, նայեք, մեր գլխավոր խնդիրը միջև այդ մեր ռազմագերիներն էին, բայց հենց որ թուրքերը, ադրբեջանցիները մտան եւ որոշ տարածքներ զավթեցին, ռազմագերիների հարցը մտավ երկրորդական պլան, հիմա ասում ենք դուրս եկեք, հիմա ասում ենք դուրս եկեք, հիմա նորից իրանք մի հատ էլ բան կանեն ու էսել կմոռանանք, հասկանում եք ի՞նչն է տրամաբանությունը
պարտվածի դիվանագիտ պարտվածի դիվանագիտությամբ նաև պարտվածի տրամաբանություն։ Սա է տրամաբանությունը։ Լուծումը, պարոն Հակոբյան, ինչ պետք է անենք ըստ ձեզ։ Դե իմ կարծիքով լուծումը դեռ 6 ամիս ուշացել է, ես խորապես համոզված եմ եղել, որ պատերազմում պարտությունից հետո Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանար, նրա թիմից նշանակվեր նոր դեմք, այսինքն որպեսզի նաև պահպանենք 2018 թվականի ընտրությունների օրինականությունը, որտեղ ես խստագույնս դեմ եմ ռազմական հեղաշրջմանը, ինչը փորձ էր արվում իրականացնել, բայց փաստ իմ համար պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, եւ նոր ընտրություններ, նոր իշխանություն եւ նոր դեմք, պարտված ղեկավարը չի կարող արժանապատիվ բանակցություններ վարել Ադրբեջանի հաղթած նախագահի հետ։ Սա է իմ բանաձևը։ Եվ նույնիսկ եթե այս ընտրություններում նորից Փաշինյանին հաջողվի ձևավորել կառավարություն, խնդիրը չի լուծվելու։ Այսինքն խորանալու է ճկնաժամը, եւ խորանալու է ճկնաժամը, եւ չէ, կարող է լուծվի, բայց մեր հաշվին էլի, մեր տարածքային կորուստները։ Ասենք լուծվել պետք է հասկանանք, թե անպաստա լուծումը թե։ Հա, պետք է հասկանալ, թե լուծում բարի բովանդակությունն ինչ է։ Ամեն ինչն էլ լուծում է, հարցը նա է քո օկտինա թե հակառակորդի օկտինա։ Եթե լուծումը մեր օկտինա լավ է, եթե հակառակորդի օկտինա լավ չի, բայց քանի որ մենք ունենք շատ թույլ իշխանություն Ադրբեջանի հետ բանակցությունների, ես չեմ պատկերացնում, որ մենք կարող ենք ստանալ որևիցե լավ 50% բանով հաստատու։ Գիտեք ինչ կա, անգլերենում օգտագործում են, չէ՞, այս բառը zero sum game։ Մոտավորապես մեզ բերել կանգնեցրել են zero sum game-ի եզրին, զրոյական վերջնարդյունքով խաղի եզրին։ Մեզանից ինչ է մնացել։ Մնացել է ընդամենը Արցախից մի կտոր, եւ դրա ապագան էլ մենք չգիտենք։ Դրա անվտանգությունը մենք պատվիրակել ենք ռուսներին, եւ նաեւ Ռուսաստանից է կախված Արցախի հետագա ճակատագիրը, եթե մենք այս 5 տարվա ընթացքում։ Կարևոր բան հարցեմ, իսկ հնարավոր է որ օրինակ Ֆրանսիան մեծ աջակցի եւ զորքեր մտնեն այստեղ, եւ օրինակ ինչ շատ են ասում, որ ինչու՞ չես դու էլ ասում, որ այո, թող Ֆրանսիան գա աջակցի, ՆԱՏՕ-ի զորքերը գան աջակցեն։ Այսօր ՆԱՏՕ-ի զորքերը Ադրբեջանի հետ Թուրքիայում զորավարություն են անում, պատրաստում են ադրբեջանական բանակը տրեյնինգ անցնում այնտեղ, եթե արձանագրենք դա, բայց ուզում եմ ասել, այս դիսկուրսը որ կա, սա ի՞նչ է տալիս ես բանը։ Թույլ տվեք ես այլ ընտրանքի փնտրտուք է դա։ Թույլ տվեք ես այլ ձևով պատասխանեմ։ Ով ռեկորդ խոսակցությունների ընթացքում Ֆրանսիայի դեսպանը, Ֆրանսիայի դեսպանները, Ֆրանսիայի նախագահը, իրենք են ռուսներին ասում, ասում են գնացեք մի բան արեք։ Ուդ մենք հավատում ենք, հա, որ Ֆրանսիան զորք պիտի մտցնի։ Մեր ժողովուրդը հավատում, ասում են, օրինակ ինչի՞ չեք ասում Ֆրանսիան գա աջակցի։ Երբ որ մեր երկրում հարգարժան դեսպանը Շիրազի մասին այդ բանաստեղծությունը դրեց, հայ ժողովուրդի սիրտը հալվում էր, մաշվում էր։ Հա, բայց քաղաքականությունը պոեզիա չի, հասկանում եք։ Ես էլ եմ պոեզիայի շատ սիրահար, մեծ սիրահար եմ պոեզիայի, բայց քաղաքականությունը, միջազգային դիվանագիտությունը պոեզիա չի։ Պետք չի պատրանքային հույսեր ունենալ, պետք չի պատրանքային հույսեր ունենալ։ Եվ Եվրոպան, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, այո, չցանկանալով, բայց այս տարածաշրջանի մանդատը բանալին տվել են ռուսներին, հա, իրանք կարող են շատ բաներ ասել, դատապարտել, անթույլատրելի համար խոսել, բայց իրականության մեջ բոլորը հասկանում են, որ լավա, վատա, ռուսներն են այս խնդիրները կարգավորելու։ Ու ես նաեւ մի ուրիշ բան չեմ հասկանում։ Մեր երկրի իշխանությունները ամենառիթով միանգամից լավ է, հեռախոսի տեղը գիտեն, համարնել գիտեն, միանգամից զանգում են Մոսկվա կամ Լավրովին կամ Պուտինին, որ եկեք մի բան արեք, մեզ փրկեք, հա, սա էլ իհարկե լավ չի, սա խոսում է մեր թուլության մասին, բայց մյուս կողմից նույն իշխանությունների շրջապատի մարդիկ առավոտից իրիգու անտրամաբանական, անհասկանալի հակառուսականությունն են քարոզում։ Չեմ հասկանում, նա չեմ հասկանում, եւ են ռուսա ռուսների առաջ այդ աստիճանի գլուխ խոնարել, եւ նաեւ չեմ հասկանում այդ անտրամաբանական հակառուսականությունը։ Այսինքն մենք պետքա ողջամիտ բալանսավորված հասկանալի հարաբերություններ ռուսաստանի հետ։ Արժանապատիվ հարաբերություններ։ Մենք ինչ ենք անում։ Ինչը իդեպ ես ձեզ ասեմ, Արմ Արուքյան, ինչը մենք կարողացել ենք հասնել 90-ական թվականներին։ Մենք Ռուսաստանի հետ ունեցել ենք արժանապատիվ հարաբերություններ։ Այո, Արցախյան առաջին պատերազմը հաղթել է Արցախցի հողի վրա կանգնած մարդը, Արցախցի տղամարդը, որը հանուն իր երկրի,
hanun իր ընտանիքի, hanun ինչ կնոջ, hanun երեխաների, մի քայլ հետ չի նահանջել, այդ հաղթանակը կրել են Վանաձորից, Գյումրիից, Հրազդանից, Կապանից մեր բազմաթիվ ազատամարտիկներ, որոնք իրենց ընտանիքներին թողել, գնացել են հանուն հայրենիքի եւ ընկել են եւ իմանալով, որ կարող են հետ չվերադառնալ, բայց նաեւ այդ հաղթանակը կարևոր է եղել, որովհետեւ մենք հասկացել ենք միջազգային իրերի վիճակ եւ ճիշտ քաղաքականություն ենք վարել։ Սա շատ կարևոր է։ Այ մենք հիմա գտնվում ենք Տիգրանաշեն գյուղում, հայտնի քյարքի, որը երևի որպես քյարքի ավելի հայտնի է, քան Տիգրանաշեն, քյարքի պերևալներ, բան չէ, որ ասում են։ Ուզեմ նախոսենք, ոնց է լինում, որ ունենում ենք անկլավներ, մենք կամ Ադրբեջանը կապ չունի, հիմա մենք ասում ենք, որ Արծվաշենը ձեր մոտ է, մեր Արծվաշենը, ոնց է եղել, որ իրանց մոտ է, ոնց են իրանք ասում, բա մենք էլ ձեր մոտ ունենք, վարչապետը ասում է, սովետական Ադրբեջանի տարածքներ կան մեր վերահսկողության տակ, որ ես քննադատեցի, ասում եմ, Ադրբեջանի որևէ կար նման բան չի ասել, դու ինչի ես ասում։ Այսինքն այդ պատմությունը շատ կարճ հասկանանք եւ հետո ասենք, մարդիկ շատ են հարցում, ի՞նչ է նշանակում դելիմիտացիա, դեմարկացիա կամ սահմանազատում, սահմանագծում։ Ուրեմն հայերն ու ադրբեջանցիները կամ նախկինում թաթարները 5 անգամ իրար հետ պատերազմ են մղել, որոնցից միայն մեկն է եղել, որը սահմանների համար չի եղել, դա 1905-6 թվականների հայ-թաթարական հայտի բախումներն են։ Այն ժամանակ երկուսս էլ այս տարածքները, Անդերկովկասը, Ռոմանովների Ռուսաստանի կազմում էր։ 18-20 թվերին, երբ որ հռչակվեցին նախ Վրաստանը, հետո Ադրբեջանը, հետո Հայաստանը, անմիջապես սկսվեց սահմանային խնդիրները, սահմանային վեճերը։ Եվ այդ վեճերը շարունակվում են մինչև հիմա։ Մի քանի փորձ է եղել այդ վեճերը կարգավորելու, սկզբից թուրքերն էին միջամտել, Օսմանյան թուրքերը, Էնվերն ու Թալիաթը 18 թվին, հա, հետո բրիտանացիները, հետո ռուսները, եղել են դեպքեր, երբ որ հայ-ադրբեջանական կոնֆերանսներ են եղել, հիմնականում Թիֆլիսում, բայց մի անգամ նաև Բաքվում 18-20 թվին այդ Հայաստանի Հանրապետության շրջանում հենց սահմանային հարցերով, հա, եւ բայց այդպես էլ սահմանային հարցերը չլուծվեցին, եւ երբ որ Ադրբեջանն ու Հայաստանը բոլշևիկացվեցին, դարձան խորհրդային, այդ հարցերը մնացին։ 1922-ից մինչև 36 թվականներին Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը որպես միասնական միավոր խորհրդային այդպես մաս կազմեցին անդերֆեդերացիա անունով Թիֆլիս կենտրոնով մաս կազմեցին խորհրդային միությանը։ 36 թվականի սահմանադրությամբ արդեն բոլորս առանձնացանք, առանձին հանրապետություններ եւ այդպես անդամակցեցին խորհրդային միությանը։ Եվ 22-ից 36 թվականների այդ շրջանում բազմաթիվ տարածքային փոխանակումներ են տեղի ունեցել խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի միջեւ։ Կներեք այն, որ ասում եմ, չգիտեմ ինչ գյուղի քաղաքային խորհուրդը որոշեց, որ այս դաշտերը, այս սարերը, այս թումբը, այս ձորը տա փոխանակի եղբայրական Ադրբեջանի։ Այո, հիմա նայեք, ճիշտ է որ մենք ավելի շատ ենք կորցրել այդ շրջանում, որտեղ երբ որ ես քարտեզներն ուսումնասիրել եմ, եւ ես միշտ սիրում եմ ուսումնասիրել ոչ միայն հայկական քարտեզներ, այլ նաեւ այլ քարտեզներ, որտեղ եթե դու պատմությանը հետազոտես միայն քո երկրի քարտեզներով, մի բան կստանաս, երբ որ հետազոտես հակառակորդ երկրի քարտեզներով, բոլորովին այլ բան կստանաս, բայց երբ որ դու այդ երկուսը իրար հետ համադրում ես եւ երրորդն է ռուսական գենշտաբի քարտեզներ, պատկերը ավելի ամբողջական է լինում, եւ այդ շրջանում մենք բազմաթիվ փոխանակումներ ենք ունեցել, եւ այդ փոխանակումների արդյունքում ա նաեւ եղել այս անկլավները, նոյեմբերյանի եւ իջևանի երկու մեծ այդ անկլավները, որ կան, որոնցից մեկում Բաղանի սայրում ներքին ոսկեպար, ներքին ոսկե եւ վերին ոսկեպար գյուղերն են, եւ երկրորդ անկլավում Բարխուդարլու Սոֆուլու գյուղերն են, եւ երրորդ անկլավը Քյարքին է, այսօրվա մեր Տիգրանաշենը, որտեղ այստեղ նստած մենք խոսում ենք, դրանք էլի պատմական ընթացք են ունեցել, այսինքն Բաղանի սայրում վերին ոսկեպար եւ ներքին ոսկեպար, խնդրում եմ շփոթենք հայկական ոսկեպար գյուղի հետ, հա, որտեղ երբեմն անգամ падգամավորներն են շփոթում, քաղաքական գործիչները, չասեմ նաեւ լրագրողները, ուրեմն այդ շրջանում այնտեղ ապրում էին ադրբեջանցիներ, բայց 20-ական թվականներին այդ ադրբեջանցիները, այդ գյուղերը խորհրդային Հայաստանի կազմում էին, հա, եւ ինչ-ինչ հանգամանքների բերումով
փոխանակում է տեղի ունեցել, մենք էլ ստացել ենք ինչ որ տարածքներ Ադրբեջանից, խորհրդային Ադրբեջանից եւ ստեղծվել են այս անկլավները։ Օրինակ, ես հիմա կոնկրետ չգիտեմ, թե Տիգրանաշենը հենց ինչպես է դարձել անկլավ, ինչ պրոցեսի արդյունք, բայց գիտեմ մեկ բան, որ Վայոց ձորի մի քանի գյուղեր պատկանել են Նախիջևանի հանրապետությանը հայկական, եւ այդ թվականներին իմ նշած, այդ գյուղերը միացվել են Նախիջևանից, որը մաս էր կազմ խորհրդային Ադրբեջանի, կցվել են խորհրդային Հայաստանին, եւ ես ենթադրում եմ, որ այստեղ էլ ապրել են մի քանի ընտանիք ադրբեջանցիներ, ես էլ որոշել եմ որպես անկլավ, դե ցա էլ փոխանակենք բանի հետ, էլի Ադրբեջանը դա այս բանի արդյունքում է տեղի ունեցել, սրանք զուտ հողային փոխանակումներ չեն, որտեվ իմ կարծիքով որևէ ձևով չի կարելի Կիրանց ոսկեպար բաղանիշ ճանապարհը հանձնել տալ Ադրբեջանին, դա անգին ճանապարհ է, նմանապես նաև նմանապես այս ճանապարհը, որը մեզ կապում է մեր հարևան Իրանի հետ եւ Սյունիքի հետ, ինչպես նաեւ Արցախի հետ, չի կարելի դա տալ։ Ինչ վերաբերում է սահմանազատում, սահմանագծում կամ դելիմիտացիա, դեմարկացիա, այո, շատերը մի քիչ դժվարանում են պատկերացնել, թե ինչ տարբերություններ կա, շատ կարճ ասեմ, որն է դրանց մեջ տարբերություն։ Ուրեմն, երբ որ ասում ենք դելիմիտացիա, դա նշանակում է մոտավորապես մի հատ սենյակ, այդ սենյակում հավաքվում են հայերը, ադրբեջանցիները եւ ռուսները, որովհետեւ ռուսներն են այս ամեն ինչի քավորությունն անում, միջնորդությունը անում, բոլորը գալիս են իրենց քարտեզներով, իրենց գործիքներով, պատմության թղթերով եւ նստում են եւ ասում են, թե ոնց է անցնում սահմանն, էլի ոնց է անցնելու, ասենք այս սարի վրայով, այս լեռնաշղթայի այս փեչով, այս գետի երկայնքով, այս թմբի վրայով եւ այլն եւ այլն, բայց այս սենյակում հավաքված մարդի նաեւ քննարկում են ժողովրդագրական վիճակը, հողերի վիճակը, որովհետեւ սահման գծելը դա բան չի, էլի այսպես կանոն չի, որ դնես գծել։ Հետո սկզբունքներ կա, չէ՞, կենսական նշանակության ճանապարհ այս հատվածի համար, կենսական նշանակության ջուրը։ Եթե դու ասենք այն սարի վրա ունես մի հատ ջրային ավազան, որը ձմերը հավաքում է բավարար չափով ջուր, եւ որը ապահովում է, ասենք, այս տարածաշրջանի գյուղերի խմելու ջուրը, ապա դու պետք է փորձես այդ պահես եւ փոխարեն ինչ որ բան առաջարկես, որպեսզի նրանից չզրկվես։ Գիտեք, հիմա գուցե տեղին չի էս պատմությունը պատմելը, եւ ես այս պատմությունը չեմ պատմում հայ-ադրբեջանական դելիմիտացիա, դեմարկացիայի մասին, հայտնի նարնջի պատմությունն է, երբ որ երկու հոգի կռվում են մի նարնջի համար, եւ մեկն ասում է նարնջը իմնա, մեկն ասում է չէ իմնա, եւ վերջում որոշում են, ասում են դե եկեք արի 50-50 անեն, ու դնում են, կիսում են, բայց հետագայում պարզվում է, որ մեկին նարնջը պետք էր որպես հյութ կամեր, եւ իրան կլեպը պետք չէր, կեղևը պետք չէր, այն մյուսին էլ մենակ պետք էր կեղևը, որպեսզի բժշկական ինչ որ բան սարքի, այսինքն կարելի էր, չէ, ներսը վերցնել մեկին եւ այն մնացածը տալ մյուսին։ Հիմա նույնը այդ դեմարկացիա, դելիմիտացիայի մասին է խոսքը, այո, շատ կարեւոր են այդ կենսական, նաեւ ժողովրդագրական վիճակը, եթե ասենք սահմանը անցնում է, օրինակը տամ, եթե մենք վերականգնում ենք խորհրդային շրջանի քարտեզը, դա նշանակում է, որ ուրեմն Չինարի դիմացի մի հատ աղդամ անունով գյուղ կա, խնդրում եմ էլի չփոթեք այն մյուս աղդամի հետ, Չինարի դիմացի աղդամ անունով գյուղ կա, հա, Թովուզի շրջանի գյուղերից է աղդամ գյուղի մի թաղամասը, այսօր խորհրդային Հայաստանի տարածքում է, այսինքն այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքում է, հիմա պարզ է, չէ՞, որ մեզ պետք չի աղդամի այդ մի թաղամասը, հասկանալի է, չէ՞, որ տրամաբանություն կա, որ մենք պետքա այդ թաղամասը, ասենք, ձեր, բայց դրա փոխարեն մի ուրիշ բան մենք վերցնենք, որ մեր համար է, ասենք, այն սարի վրայի այդ ջրավազան հավաքված ջուրը, այսինքն սահմանա զատումը այս գործընթացն է, հավաքվում են սենյակում քարտեզներով, փաստաթղերով եւ որոշում են սահմանը ոնց ա գնում, պարտված վիճակում, եթե դա անում եք, հնարավոր է, որ այդ պարտված վիճակում իրենք անդադար պարտադրեն բոլոր կենսական ճանապարհների նկատմամբ հսկողություն ստանան։ Ինչ անում են։ Ջրի նկատմամբ հսկողություն ստանան։ Ինչ եւ անում են։ Այ այդ եմ ուզում էլի հասկանալ, բայց լավ, ո՞նց ենք, ո՞նց անենք, ո՞նց դասենք։ Նայեք, մի կողմից ես համարում եմ, որ մեր պարտված վիճակը եւ մյուս կողմից Ռուսաստանի միջնորդությունը մեզ այլ բան չի թողում, եւ նրանք ովքեր որ
ասում են, որ այո, մենք պետք է մերժենք, ես էլ եմ համարում, որ պետք է մերժենք, հեշտ ասել պետք է մերժենք, բայց դիմաց պետք է քո տարբերակն առաջարկես, չէ՞, դու ինչպես ես լուծումը տեսնում, ես կարծում եմ, որ մենք պետք է այո ներգրավենք գործընթացում, բայց չպետք է սահմանենք վերջնաժամկետ եւ վերջնարդյունք, չի կարելի ասել, որ 15 օրում վերջացնում ենք սահմանազատում սահմանագծումը։ Այն դեպքում, երբ որ օրինակ բարեկամաբար տրամադրված Վրաստանն ու Ադրբեջանը չեն կարողանում սահմանային մի հատ բանի Դավիթ Գարեջի համալիրի մի հատ եկեղեցիներից մեկի հարցը լուծեն, բարեկամաբար տրամադրված Հայաստանն ու Վրաստանը 25 տարի չեն կարողանում սահմանի 40%-ից ավելին ավարտել այդ աշխատանքները։ Այո, իհարկե Ադրբեջանը սա անելու է, բայց մենք պետք է մտնենք գործընթացի մեջ, որտեղ եթե չմտնենք գործընթացի մեջ, դա դրանից օգտվելու Ադրբեջանը նոր տարածքներ է փորձելու զավթել, եւ դրանից նեղանալու է նաեւ Ռուսաստանը, որը համարելու է, որ դուք մեզ անընդհատ մեր ոտերն եք ընկնում, կներեք ես բառապաշարի համար, բայց մյուս կողմից դուք մեզ հետ լավ ընկերություն չեք անում, այսինքն պետք է մտնել գործընթացի մեջ, բայց ինչ որտեղ նաեւ չարագացնելով, չձգձգելով, միջազգային ներգրավվածություն ապահովելով, մի քիչ ուշքները ստեղը գա, բանակը կարողանանք կարգի բերել, տնտեսությունը կարգի բերել, նոր իշխանություն ձևավորել, նոր դեմքեր, նոր բանակցողներ ձևավորել եւ նոր գնալ նրանց հետ արդեն աշխատանքները շարունակել։ Թույլ տվեք նաեւ երկու բառ ասեմ դեմարկացիայի մասին, դելիմիտացիան հասկացանք, դեմարկացիան դա այն գործընթացն է, երբ որ դու արդեն գնում ես կոնկրետ սարի վրա, դաշտում, գետի ափին արդեն սահմանն ես գծում, եւ այստեղ ուրիշ խնդիր կա, այդ սահմանը ո՞նց ես գծում, ասենք տուֆով պատ ես շարում, չգիտեմ, էսպիսի էսպիսի բան ես, սետկա ես գծում, ես ինչ ենք ասում հայերենով բան, ցանկապատ ես դնում, թե չգիտեմ ինչ ես անում, թե փոս ես փորում, ինչ որ ձևով գծում ես այդ սահմանը, ո՞նց ես դա անում, կամ ընդհանրապես բաց ես թողնում, սահմանապահները ո՞նց են կանգնելու, ինչ են, այսինքն դեմարկացիան հենց այս գործընթացն է, տարբերությունը սա է, այսինքն այն իրավիճակը, որ արդեն տեղում պետք է ինչ որ ձևի ֆիքսենք, թե մենք սարի վրա որտեղով անցնում մեր սահմանը, հիմա տեսեք Սև լճի պատմությունը ասում են, որ մեր ունեցած քարտեզներով, որը նաև համապատասխանում է ռուսական բազայի քարտեզներին, 80%-ը մերն է եւ իրենք չեն կարող գալ դրա ամբողջության նկատմամբ վերահսկողություն սահմանել։ Հիմա այնտեղ ո՞նց են դա նշում անելու, ո՞նց են գծելու։ Հիմա right լիճ երկու կողմից այդ իրանց 20%-ը, որ իրանց այդ տեղից իրանք օգտագործեն, մնացած կողմից մենք օգտագործենք։ Հա, վստահության խնդիրը կա։ Գիտեք, երբ որ չի լինում բանը մթնոլորտը, հա, ամենալավ, ամենատրամաբանական, ամենամարդասիրական եւ ամենաբալանսավորված լուծումները քանդու խարապ են լինում։ Պետք է լինի միջավայր, վստահություն եւ այդ վստահության պայմաններում խոսել։ Հիմա քանի որ հայերի ու ադրբեջանցիների միջև զրո է կամ զրոյի ցածր է, եւ հիմա Ադրբեջանը օգտագործում է շատ վիրավորական բառապաշար, հա, մեր հասցեին, շատ դժվար է այդ գործընթացի մեջ մտնելը։ Բայց երբ որ լինի որոշակի մթնոլորտ, դա կարելի է պայմանավորվել, ինչպես աշխարի բոլոր երկրներն են անում։ Հիմա էլի ասում են, որ մեր ու Ադրբեջանի միջև հնարավոր չէ, մեր ու Թուրքիայի միջև հնարավոր չէ։ Լավ, հնարավոր չէ, դե դուք լուծումը ասեք։ Ասեք լուծումը, տեսնենք։ Հիմա օրինակ, քանի դեռ նրանք ռազմագերիներ ինչ են վերադարձրել, մենք կարող ենք, ասենք, պատանդ են պահում մարդկանց, եւ մեզ պարտադրում են նոր նախապայմաններ, այդ թվում նաեւ զորք են մտցնում մեր տարածք եւ ավելի են խստացնում նախապայմանները, այսինքն այդ իրավիճակում ես կարծում եմ, որ անհնար է ասել, որ կսկսենք վստահել կամ ասել։ Իհարկե անհնար է վստահել։ Իրենց կողմի քայլերը ոչնչով չի բերում նրան, այսինքն տեքստերը, օրինակ Եվրոպայի խորհրդում իրենք ասում են, մենք խաղաղություն ենք ուզում, մենք խաղաղություն ենք ուզում, այլևս ավարտվեց պատերազմը, մենք ուզում ենք, որ խաղաղ լինի տարածաշրջանը, իսկ տեսեք այս Էդմոն Մարուկյանը ասում է, որ կոնֆլիկտը ավարտված չի, որտեղ ամսի 9-ից հետո ռազմագերիները նույնպես ռազմագերիններ են, որովհետև կոնֆլիկտը ավարտված չի, խաղաղության պայմանագիրը չկա, դեռաբար ինքը խաղաղություն չի ուզում։ Ես եվրոպացիներին բացատրում եմ, որ հայերի գործընկերներ, այս հակամարտությունը ավարտված չի, դեռաբար որ կողմից էլ որ մեկը գերի ընկնի, համարվելու է պատերազմի բանտարկյալ, prisoner of war, միջազգային իրավունքով, էլի դա իրանք ինչ են ասում, իրանք ասում են ռազմագերիները, որոնք հիմա կան, դրանք ռազմագերիներ չեն, որովհետև նոյեմբերի 9-ից հետո են եկել մեզ մոտ հայտնվել, բայց այդպես չին անք, իրենց տեղերում են եղել, իրենք են եկել Երևանը, եւ հետեւաբար սրանք տերորիստներ են, հանցագործներ են, քրական գործ կառուցած, պետքա դատենք, դա ուրիշ հարց է, կռիվը պրծել է, վերջացել է, բանկա թուղթ կա ստորագրած, ասում են թուղթ ինչի մասին է, զինադադարի մասին է այդ թուղթը, նրա մասին չի թուղթը, որ
մենք կնքել ենք խաղաղության համաձայնություն եւ արդեն վերջիրալել էլ ոչ մի բան բանս չունենք օրինակ էլի այսինքն այս մասով միշտ էս խնդիրը կա էլի որ պետք է հասկանալ Ադրբեջանի հետ մեր խոսակցության թեման պետք է լինի գլխավոր այո մեր գերիներին ընտեղից դուրս բերելը եւ ամեն ինչ պետք է անել այդ հարցում մեր բարեկամ եւ բոլոր հնարավոր ճանապարհները պետք է օգտագործենք ժամ առաջ նրանց դուրս բերելու բայց Ադրբեջանը Իհարկե, շնորհակալ եմ նրանց պատանդ պահել, նայե որպեսի մեզանից հասկանալով թե ինչ խնդիր է մեր համար, մեզանից այլ հարցերում զիջումներ կորզի։ Կոնֆլիկտը իհարկե չի ավարտվել, եւ եթե նույնիսկ ստորագրվի ինչ որ փաստաթուղթ, եթե դա լինի 0 վերջնարդյունքով խաղ, եթե նույնիսկ լինի պայմանագիր, մի օր մեկանորից պատերազմ է սկսվելու։ Եվ դա ցույց է տվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պատմությունը։ Տեսեք, 1923 թվականին, երբ որ լղիմ ձևով ուրեմն Արցախը մտցվեց Ադրբեջանի կազմում, բոլորին թվում էր, որ հարցը լուծվել է։ Բայց 70 տարի հայ ժողովուրդը սպասեց, միջև եկավ հարմար առիթը, դա Գորբաչովի ընձեռած պերեստրոյկան ու գլասնստներ, եւ հայերը զգացին, որ կարող են մի բան անել եւ մի բան արեցին։ Ուրեմն 94 թվականի զինադադարով մեզ թվում էր, որ հարցը լուծել ենք։ Հիմա էլ մենք ենք հաղթողի վիճակով, բայց Ադրբեջանը սպասեց 25 տարի, զինվեց եւ պատերազմ սկսեց եւ մեզ հաղթեց պատերազմում։ Հիմա էլ ադրբեջանցիներին է թվում, որ հարցը լուծվել է։ Բայց հարցը լուծված չէ, քանի դեռ մենք հայերս, մեր հոգիներում, մեր սրտերում եւ նույն ադրբեջանցիները մտածում են, որ այն ինչ տեղի ունեցել անարդարություն է։ Միջև սեպտեմբերի 26-ի 27-ի առավոտը ամեն ադրբեջանցի համարում էր, որ ինքը անարդարության զոհն է։ Դրանից հետո մենք ենք հիմա համարում, որ մենք ենք անարդարության զոհերը։ Իմ պատկերացմամբ պետք է լինի մի կարգավորում, որից ուրեմն, այսպես ասեմ, հա, նորմալ մտածողությամբ հայերն ու ադրբեջանցիները համոզվեն, որ հնարավոր չէ 0 վերջնարդյունքով խաղ։ Ես այդպես եմ պատկերացնում լուծումը։ Ուրիշ ձևով ես լուծում չեմ պատկերացնում։ Մի հատ մեր ժողովրդի համար ավելի հասկանալի բանով ասենք, որ 0 վերջնարդյունքով խաղ ասելով նկատի ունենք, որ process, որի արդյունքում մենք գոնե ոչ մի բան չենք ստանում։ Այսինքն, 0 վերջնարդյունքով խաղ, երբ որ մի կողմը ստանում է ամեն ինչ, մյուս կողմը ստանում է ոչինչ։ Հիմա այդ վիճակում ենք մենք հայտնվել։ Փաստացի մենք Արցախից մնացել են մի փոքր կտոր եւ բոլոր հայերը մտածում են, որ սա անարդար լուծում է։ Եվ վստահ եմ, որ կանցնեն տարիներ, կգա պահը եւ հայերը կփորձեն այդ պատմական այդ անարդարությունը վերականգնել։ Դրա համար եմ ասում, որ պետք է լինի մի լուծում, որը 50-50 լինի։ Այսինքն 50%-ով մենք համոզված լինենք, որ այս կարգավորումը մեր շահերից է բխում, բայց 50%-ը էլ մեր շահերից չի բխում եւ նույնը ադրբեջանցիները մտածեն։ Իմ պատկերացմամբ որ որևէ կողմ չփորձի հետո էլ ինձ պատկերացնի։ Այո, իմ պատկերացմամբ կարգավորումը լուծումը սա է։ Ուրիշ լուծում ես չեմ պատկերացնում։